Այս խմբի մասին ես դեռ խոսելու եմ բավականին երկար, սիրելի ռադիո լսողներ, բոլորին ուզում եմ ասել բարի ուշ գիշեր, դուք լսում եք ռադիո Վան, և ես ժակտեմ մարդ, ով քիչ առաջ, րոպեներ առաջ շտապում էր աշխատանքի, ես մեքենայի մեջ մի հատ պարզ երջանկություն ինձ համար բացահայտեցի, ես գնում եմ իմ սիրելի աշխատանքին, DJ, գիշերային քաղաքով գնում է եթերի, և ունի հյուր, ու շատ լավ է, որ այդ հյուրը կարողացավ իր օրվա գրաֆիկի մեջ շատ հարգելի պատճառ ունի չհարմարվել և գալ այստեղ, և այսպես սյունակավար արտահայտությունը հենց նոր ես լսեցի, թե շատ տարբեր բաներ եմ լսել, ու ես երկմտում է ինչպես ներկայացնել լրագրող, բլոգեր, այ ոսկե միջինը ինձ Լուսի Քոչարյանը ասաց, նա է մեր հյուրը, նա, ով ձեզ միշտ տալիս է այն թեմաները, որոնք ձեզ թույլ չեն տալիս քնել, նրա գրառումները, նրա սյունակները կարող եք կարդալ ինչպես Facebook-ում, այնպես էլ պաշտոնական կայք կա, հիմա կասի անունը, որպեսզի ես չշփոթվեմ, բարև Լուսի. Ողջույն Ժանգյան. Ուրախ եմ, որ եկար, շնորհակալություն ժամանակի, ուշադրության, էներգիայի համար գնահատում եմ դա։ Ես էլ եմ ուրախ, որովհետև ճիշտ նշեցիր, կա շատ հարգելի պատճառ, փոքրիկս է, որը այժմ քնած է, ես նրան այսպես ապահով քնած թողել եմ տանը հայրիկի ապահով ձեռքերում և վազել եմ այստեղ, փորձում եմ այս փոքրիկ հաճույքները ինձ համար, մասնագիտական և տանից դուրս հաճույքները անպայման մեկ-մեկ գոնե ապահովել, դրա համար շատ մեծ հաճույքով այստեղ ես էլ մեքենայով, գիշերային Երևանով, այսպես վարելով եկա հասա, որպեսզի վայելեմ քեզ հետ զրույց։ Ես ուրախ եմ, արի սկսենք նախ հիշելով կամ անդրադառնալով քո մասնագիտությամբ։ Առաջին մասնագիտությամբ, առաջին և հիմնավոր 6 տարի ես ծախսել եմ այդ մասնագիտության վրա և չի լինի չնշել, տնտեսագետ, մենեջեր եմ, երկու կարմիր դիպլոմներով այսպես կրծողներից եմ եղել, այսպես ասած, ավարտել եմ, այո։ Իսկ հետո 4 տարի որպես մենեջեր աշխատելուց հետո ես զգացի, որ դա քիչ է ինձ համար, Երևանում չեմ սպառվում ես որպես մենեջեր, ինչպես հարկն է, և որոշեցի արդեն հաղորդավար լրագրող այս ուղությունը ընտրել ու խորանալ դրա մեջ, և արդեն 1 տարի մասնավոր հիմունքներով պարապելուց, սովորելուց հետո անցա արդեն փորձնական ամեն ինչի։ Երբ սկսվեց գրառումներ կատարելու, սյունակը վարելու այդ այսպես պրոցեսը, ժամանակահատվածը, ինչից առաջացավ ցանկությունը, և հետո ինչպես քեզ բազմիցս նշում են քեզ հարազատ մարդիկ, ինչու ընտրեցիր այդ թեման, կարող էր ցանկացած այլ թեմա ընտրել, իսկ դու ընտրեցիր սեքսի թեման։ Ի դեպ, ուզում եմ նախազգուշացնել, մեր բարի զրույցը սկսում է շարունակվելու, է բարի մնալ, բայց չափահաս մարդկանց համար է, եթե դուք ձեզ այդպիսին համարում եք և ֆիզիոլոգիա պես և հոգեպես շարունակեք լսել զրույցը երեխաներին, բարի գիշեր, և այսպես ինչու ընտրեցիր բլոգեր, գրառումներ, հոդվածներ գրել հենց սեքսի թեմայով։ Իրականում ամեն ինչ պատահական ստացվեց, չնայած խմբագիրս ինձ հենց իմ Facebook-յան էջից գտավ, այսինքն նամակով դիմեց, որ Լուսի ջան, ես տեսնում եմ, որ դու քո էջում չես այսպես վախենում և չես խուսափում սուր և տաբուավորված թեմաներ շոշափելու գրառումներով, իսկ իմ գրառումները այսպես ավելի շատ փոքրիկ նյութիկների և հոդվածների էին արդեն իսկ նման, ես իմ էջը արդեն իսկ սարքել էի այսպես ասած բլոգակեր հարթակ, և նա այդպես ասաց, ես տեսել եմ, որ դու խոսում ես, քննարկում ես ազատորեն սեքսի, սեռական դաստիարակության և այլ նմանատիպ թեմաների շուրջ, արդյոք կհամաձայնես նաև սյունակ վարել արդեն պաշտոնական մեր կայքում և այլն, միանշանակ համաձայնեցի, որովհետև մինչ այդ ես բժիշկների հետ էի աշխատում 4 տարի, հոգեբանների հետ էի աշխատում, այսինքն եթե դու մասնագետ ես և թեման քեզ հետաքրքիր է, ինչու ոչ, ինչու միայն նրա համար, որ խոսքը սեքսի մասին է, չդիպչել այդ թեմայի և չվարել, այնպես որ խնդիր չտեսա մեծ հաճույքով։ Թեմային անդրադառնալը, ես շատ սովորական հարցը չտվեցի, պարզ է, որ այդ թեմայի շուրջ գրառումները կամ ցանկացած անդրադարձը ավելի շատ հետաքրքրություն, աղմուկ կարող է բարձրացնել, հետևաբար հետաքրքրություն, դիտումներ, մեր դարը փոխվել է, և
քո արչեվ շատ հաճախ դրվում է հենց այդպիսի պահանջ նաև ապահովել այդ ուշադրության քանակը եւ այլն։ Բայց ուսումնասիրելով քո գրառումները քեզ որպես մարդ, համենայն դեպս կողքից վերացական պատկերացումը կա ինքնաբավության աստիճան քո մեջ, որը այսինքն շատ տարբեր մարդիկ կարող են փորձել գրել սեքսից, բայց իրականում չունենալ նայած ով է գրում այն ֆունդամենտ չասեմ, չունենալ կյանքի այն փորձը կամ մոտեցումները կամ ընկալումները կամ հասկանալու այդ զգացողությունը, որ օրինակ դու ունես կամ շատերը ոմանք ունեն։ Ես միշտ դա էլ եմ ասում, նայած ով է գրում այդ թեմայի շուրջ, այսինքն համոզված եմ շատ սեքսոլոգներ, շատ գինեկոլոգներ շոշափում են այդ թեմաները, բայց ավելի մասնագիտական են դրան մոտենում, ավելի այսպես պաշտոնական ձևաչափով եւ այլն։ Իմ դեպքում ավելի կենթանություն ստացավ այդ ամենը սեփական ինչ-որ դիտարկումներ, սեփական օրինակներ բերել, սեփական այսքան ասած ինքնաբավ եւ համապարփակ կյանք ունենալը։ Չնայած ես մինչեւ համուսնությունն էլ եւ մինչեւ բալիկս էլ էի առանց որևէ ինչ-որ Իդեպ այստեղ շատ վտանգավոր եզր է գալիս այդ ինքնաբավը, երբ ասում ենք, շատ մարդիկ կարող են շփոթել ամբռնազբոս սեռական կյանքի հետ, ես բացարձակապես դա ի նկատի չունեմ, դու ինձ շատ լավ հասկացար, ես ինչի նկատի ունեմ։ Ինքնաբավը դա հենց այսպես դու ունես սկիզբ, ավարտ, ընթացք, բովանդակություն, մեծատարով սկսվող նախադասություն, վերջում դրվող վերջակետ, ավարտուն մտքեր, զբաղմունք կյանքում։ Ես մեկ-մեկ ասում եմ, այնինչ կատարվում է Facebook-ում, Սյունակում, այդ կոմենտներում, ինձ ուղարկվող նամակներում եւ այլն, գրեթե ոչ մի կապ չունի իմ իրական կյանքի հետ։ Իրական կյանքում ես այսպես ամուսնուն ուտելիք պատրաստող, երեխային ամբողջ օրը այսպես կերակրող, խնամող, զբոսանք եւ այլն, համարյա թե մտքերը, ուղեղը եւ մտածելակերպը միանշանակ նույնն են, այնպես չի, որ ես կարողանում եմ ինձ այլ կերպ ներկայացնել, լրիվ ուրիշ մարդու տեղ դնել հարթակում, բայց իմ կենցաղը եւ այնինչ կատարվում է Facebook-ում բնականաբար տարբեր են շատ։ Խնդիրները առաջանում են այն ժամանակ, երբ բացի մեր ազգային հոգեկերտվածքը, որը մենթալիտետ ասվածն է, որը քեզ եւս շատ ճանոթ է, որովհետեւ հայուհի ես, չէ՞, այլ արյուն չկա, չէ՞։ Չէ, այլ արյուն չկա, ուղղակի, հա, ինձ շատ են այդ հարցը տալիս, այլ արյուն կա թե ոչ, ես ինձ կոսմոպոլիտ եմ համարում, երբեք այդքան մեծ շեշտադրում եւ նշանակություն չեմ տվել, թե ինչ ազգի ես դու պատկանում։ Միգուցե իմ մտածելակերպը մի քիչ այսպես փիլիսոփայականին է մոտենում այդ առումով, բայց երբեք չեմ խորանում, որ այ հայուհի եմ ուրեմն, այ հայուհի եմ որպեսզի եւ այլն։ Մի քիչ իմ մոտ ավելի անհատականություն է աշխատում։ Ահա, եւ այսպես շարունակելով դա, մեր լեզվամտածողության անդրադարձ կատարենք, որը շատ մեծ խնդիրներ կարող է առաջացնել։ Մեր խոսքի մեջ գիրառվող չկան շատ բառեր, որոնք բնութագրում են մարդու սեռական կյանքը, կամ դրանք եղել են նախկինում ու այժմ չեն կիրառվել, կամ տևական ժամանակ դրանք քողարկված են եղել եւ գործողությունները ըստ էության եղել են առանց կոնկրետ անվանումների։ Այդ անվանումները դու եւ նաեւ քո գործընկերները ու մենք բոլորս առօրյայում ներմուծում ենք օտարածին, համենայն դեպս մեզ համար լեզուներից գալիս են եւ մենք կիրառում ենք։ Ինչ ես կարծում, խնդիրը այդ շոկային, օրինակ լսում են, դու հոտված ես գրում եւ նախազգուշացնում ես, որ շոկի մեջ մի ընկեք, սա ձեր առողջության համար եմ ասում, կամ ուղակի տեղեկացվածության ու անալ սեքսի մասին ես խոսում։ Այդ գրառումը եւ մեկ էլ ունեցել ես գրառում, որը պատմում է զույգերը, որ փոխանակվում են, ինչպես է։ Swing sex-ի, այո, swing sex-ի, swinger-ների մասին։ Մի հատ հիշի մեր հազարամյակների պատմությունը։ Իշիշ, խնդրում եմ շատ-շատ կարևոր ու թանկ բաներ, որոնք կան, և այդ երևույթ արդյոք պետք է խոսել դրա մասին, արդյոք դու չես սպասում, որ կլինի այդ ռեակցիան, որտեղ մարդիկ այդ բառը չի եղել, գոյություն չի ունեցել։ Համաձայն եմ,
Այսինքն համաձայն եմ, որ մարդիկ շոկի մեջ ընկնում են, բայց համաձայն չեմ, որ մեր ազգատեսակում չեն եղել նման բաներ։ Եղել են, ուղղակի չի խոսվել, ուղղակի բարեր չեն հորինվել այդ նկարագրերի համար։ Եվ ես գտնում եմ, որ եթե մենք առաջ ենք շարժվում, հասել են քաղաքակիրթ աշխարհի որպես Հայաստանի Հանրապետություն, որտեղ բնակվում ենք մենք որպես քաղաքացիներ և սերտորեն շփվում ենք աշխարհի տարբեր երկրների և ազգերի հետ, մենք ուղղակի չենք կարող ժխտել, որ չկա այդ անալ սեքսը, որ չկա կունիլինգուսը, որ չկա սվինգ սեքսը, այդ ամենը կա, նույնիսկ շատ կա Հայաստանում, ուղղակի պետք է դրանք արդեն տերմինավորել, դարձնել բառ, դարձնել քննարկում, խոսել դրա մասին առողջության և ամուր հոգեկանի, այսպես ինքդ քեզ հասկանալու և ապրելու համար։ Ես կարծում եմ, որ բարերը պետք է վերցնել իրենց լատինական ծագման տերմիններից, ինչպիսին ասենք կունիլինգուսն է կամ նույն անալը, անուս բարից և այլն, և մտցնել մեր լեզվա մտածողության և մեր լեզվական կառուցվածքի մեջ, դրանք պետք է գտնեն իրենց տեղը, որովհետև եթե մարդկանց մեջ, ազգաբնակչության մեջ կա մի երևույթ, ուրեմն այն պետք է ունենա բառային նկարագիր, լավ արտահայտություն, այդ առաջադրանքը պետք է երևի 10 լեզվաբաններին, լեզվագետներին, ովքեր որ այդ մասնագիտությունը ունեն։ Չէ, գիտես Ժակ, այդ բարերը կան, իրենք բժշկության մեջ արդեն իսկ մտած են, ի վերջո բժիշկները իրար հետ շփվելուց օգտագործում են այդ բարերը։ Որ դու մտածում ես, որ դու կատարում ես անշնորհակալ աշխատանքը, ասածս այն է, որ քարկոծողների մեծ բանակից բացի միևնույն է իրականում մարդ մեծանում է, հասունանում է և փորձում է ճանաչել իր օրգանիզմը, նա ունենում է որոշակի քայլեր կատարելու ցանկություն կամ ինչ-որ բաներ են տեղի ունենում, որոնց մասին հարցադրումներ տալ դժվար է, ժամանակներ առաջ են գնացել և կարելի է ինչ-որ տեղից ընթերցել, դա գրականություն չէ, գաղտնի, որ պետք է մի կերպ ճարել, այսօր գոյություն ունի համացանց, այդ համացանցը տալիս է ամեն ինչի բացատրությունը այլ լեզուներով, բայց մատչելի է երկրի բնակչության համար այն լեզվով, որով նրանք խոսում են և մտածում են։ Միանշանակ։ Անշնորհակալ աշխատանք համարում ես գործդ։ Այդ հարցը ևս շատ են տալիս ինձ, այսքան անում ես, գրում ես, այդքան քարկոծումներ և այլ քննադատություններ ես ստանում և այլն, ես ունեմ երկու պատասխան, նախ միայն չեն քարկոծում, 100-ավոր, հազարավոր արդեն ես 7 ամսում ես ստանում եմ հիացական և շնորհակալական նամակներ, շնորհակալություն, որ անդրադարձակ, միշտ հետևում եմ, շատ ուրախ եմ, որ վերջապես սկսվեց խոսվել այս ամենի մասին, հիացական, որ ոգու կորով ունեցաք դիմել այս ամենին, քննարկել այս ամենը և այլն, և երկրորդ պատասխան ունեմ, ես չեմ աշխատում, որպեսզի շնորհակալ լինեն, ես աշխատում եմ, որտեվ դա իմ մասնագիտությունն է, ես հաճույք եմ ստանում այդ մասնագիտությունից և դրան համարժեք վճարվում ուղղակի, այսինքն ամեն աշխատանք ունի իր վճարը, եթե ես գոհ եմ այդ վճարից, ուրեմն ես մեծ հաճույքով անում եմ այդ աշխատանք։ Facebook-յան մեկ գրառում էի կատարել, ընթերցեմ, թե որոշակի առումով անդրադարձանք դրան, բայց կարդամ, վերջին մի քանի օրն իմ անձի իմ լրագրողական աշխատանքի վերաբերյալ ծայրահեղ ագրեսիվ նողկալի վայնասուն ու թունդ սպառնալիքներ են մոլեգնում, երկու բան կա ասելու, ասեմ ինչ ես գրել, շատ շնորհակալ կնեմ, եթե նկատելու դեպքում ուղարկեք նման օգտատերերի պրոֆիլները, որպեսզի կարողանամ բլոկել, ես բացարձակ հանգիստ եմ վերաբերում այս վիճակին, Հայաստանի դեռահասկյանքում առաջին անգամ նյութեր են գրվում, անդրադարձ է կատարվում այնպիսի թեմաների, որոնք հստակ կան մեր կյանքում վաղուց բնականոն, այն համաշխարային ինետ հարթակներում, այնպես որ ըստ էության զարմացած, բայց հանգիստ եմ տանում ու շարունակելու եմ աշխատել, բայց իրոք ասում ես հանգիստ ու հանգիստ ես, ինձ շատ հետաքրքիր է։ Ժակ ջան, իրոք հանգիստ եմ, որովհետև կյանքս և առօրյաս այնքան լեցուն և այնքան զբաղված է, որ ուղղակի ժամանակ չկա մտածելու այդ սպառնալիքների մասին։ Սպառնալիքների մասին մտածում եմ միայն Facebook-յան հարթակում, օրինակ, հետաքրքրվեցի, թե ինչ վնաս կարող են ինձ հասցնել այդ օգտատերերը, միգուցե report ասվածը կիրառեն,
Պարզեցի, որ դա էլ չեն կարող, որովհետև ոչ մի, այսպես կասկածելի կոնտենտ չկա իմ մեջում։ Այսինքն, երբ պարզեցի, որ ինտերնետ հարթակում ոչ մի վնաս չեն կարող հասցնել, էլ ավելի հանգստացա։ Իսկ դե իրական կյանքում ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկի, այսպես ռուսերենով ասեմ, դուխը կհերիքի մեր արդեն հայաֆիկացված արտահայտությունը, գալ, այսպես իմ դիմաց կանգնել եւ ինձ ինչ-որ այսպես հոխոր տալ եւ այդ վայրենի ու անճորնի բաները դեմքիս ասել։ Շատ խորությամբ ու լուրջ ասում եմ, որ մեր իրականությունը նում այնպիսի նողկալի բաներ են արվում, որ ապրել այդպիսի մարդկանց կողքին մեկ-մեկ անհարմար, անհնար է լինում, և նման մարդիկ հաճախ փորձում են նաև քննադատել ավելի հանգիստ լուրջ մոտեցումը որոշ երևույթներին, որ դու անում ես։ Այստեղ օրինակ մի դիտարկում գրառումների մեջ Հայաստանի դեռահաս կյանքում վտանգավոր բառեր ես ընտրում, երբ որ խոսում ես երկրի, ազգի մասին, ես բան չունեմ ասելու, դեռ հասկանում եմ ինչին եմ հանրապետությունը, հասկանում եմ ինչին եմ կատի ունես, իսկ ինչ ես հասկանում, Ժակ, միտեսակ դեռահաս, չեմ հիմա ոճաբանությունից ենք, հա, զրություն, Հայաստան եւ դեռահաս, դեռահասը միտեսակ, չգիտես ինչու բացասական ենք, չէ՞ ընկալում, բայց ինչու բացասական, միգուցե դա զարգացման ճանապարհ է, որ մենք գտնվում ենք այդ ճանապարհին։ Ախր Հայաստանի Հանրապետությունը եւ հայկական իրականությունը կոնկրետ սեռական ոլորտում ու դաշտում ես ոչ մի կերպ չեմ կարող չափահաս եւ հասուն առավել եւս տարեց այսպես անվանել։ Մենք այդ բանի մասին խոսենք դեռ, ինչ նպատակ են հետապնդում քո գրառումները եւ քո անդրադարձները այս թեմային, խնդրում եմ հիմա նպատակդ ասես, արդյունքում ինչ ես ուզում, բացի այն, որ քո աշխատանքն աջակցով անում ես եւ այլն։ Տեղեկացվածություն ապահովել, հետաքրքրացնել այս թեման, այսինքն, որ բացի հիվանդություններից, բարդություններից, տաբուներից եւ այլից, այս ամենը շատ հետաքրքիր է, սեքսը, սեռական կյանքը, սեքսի տարատեսակները, այդ ողջ մշակույթը եւ ոլորտը շատ հետաքրքիր է։ Հայաստանում մի տեսակ այսպես նեգատիվ կա սեքսի եւ սեռական կյանքի նկատմամբ, իմ նպատակներից մեկը դա գեղեցիկ, հաճելի, գայթակղիչ ու գրավիչ դարձնելն է, որ մարդիկ մեծ սիրով եւ հաճույքով խոսեն սեքսի եւ զբաղվեն սեքսով, ինչու ոչ, այլ ոչ թե այդպես տաբուավորված, այլափոխած բարերով եւ այլնով, այլ ինչպես դու նշեցիր, այնքան մարդիկ չեն խոսում, որ բարերը չկան լեզվամտածողության մեջ։ Ուրեմն թող կամ նոր բարեր հորինեն, կամ էլ մենք վերցնենք լատինական հիմքերով բարերը եւ կմխրճենք հայոց լեզվի մեջ։ Այս առումով խնդիրները իրականում նաեւ կա, ինքդ նկատած կլինես, եւ եթե սխալվում եմ, ռադիոսողները արդեն կարող են միջամտել 560901 հեռուստամարն է, այդտեղ կարող եք միանալ եւ զրույցի մասը կազմել։ Ես կարծում եմ, որ կա ինտիմ կյանքի խնդիրներ ընդհանուր առմամբ, գլոբալ առումով մեր իրականությունում, այդ անցումային փուլը կատարում ենք, կա խումբ մարդկանց, որ արդեն մի փոքր այլ կերպ են այում այս հարցին, բայց մեծ մասի համար դեռ պահպանվում են շատ տաբուներ, շատ խնդիրներ, շատ ցավալի կողմեր, մարդիկ ապրում են ամբողջ կյանքը, իրականում ապրում են դժբախտ, որովհետև մարդը ի վերջո ունի ֆիզիոլոգիական որոշակի պահանջներ, և դրանք չիրականացնելով չի կարող նաև լինել շատ լավ աշխատող, չի կարող լինել շատ լավ լիարժեք մարդ կյանքում, ըստ էության ստանձնել սոցիալական դերեր, չունենալ նևրոզներ եւ այլ կպչուն մտքեր, էլ ինչ հոգեբանական բարդություններ, որ ասես։ Մենք այդ խնդիրը ունենք հիմքային, բայց ամեն դեպքում օրինակ հարց, նույնիսկ այդ ամենը գիտակցելով շատ խորթ ու անընդունելի է ինձ համար թվում, նույնիսկ մի տեսակ զզվանքով կարող եմ վերաբերվել, սվինք, սեքս, ներողություն եմ խնդրում, այդքան լոյալ եմ վերաբերվում են մարդկանցից, ովքեր որ դա կիրառում են իրենց կյանքում, բայց ես էլ իրավունք ունեմ։ Դա նշանակ, դա ձեր անձնական կարծիքն է, դուք ունեք իրավունք հայտնելու ձեր անձնական մոտեցումը դրան, նշելով, որ այ դուք չեք անի։
Այ այդպես նշելով Հայաստանում փաստորեն դուք գտել եք այդպիսի մարդկանց, ովքեր նորից հիշեցնեմ մեր ռադիո լսողներին կամ տեղեկացնեմ, որ սվինգ սեքսը փոխանակվեն զույգերով, դա ընդհանուր համաձայնության գալով զույգերը փոխանակվում են։ Ես ընթերցել եմ այդ հոդվածը, հետաքրքրեց, երկու տարատեսակ կա փոխանակումը տեղի ունենում։ 3 թեթև, բաց եւ փակ։ Թեթև, բաց եւ փակ, որոնք են դրանք։ Թեթևի դեպքում, հիմա հիշեմ սահմանումները, թեթևի դեպքում զույգերը հանդիպում են այդ սեքս մարաթոնը, տեղի ունենում նույն տարածքում, բայց նրանք չեն փոխանակվում զուգընկերներով, մի գուցե ինչ-որ սեքսուալ այսպես փեթինգային տարատեսակներով են միայն փոխանակվում, բայց բուն սեռական ակտը ամեն մեկը իր զուգընկերոջ հետ է անում։ Փակի դեպքում փոխանակվում են զուգընկերներով, բայց նույն տարածքում չի տեղի ունենում այդ ամենը, նրանք առանձնանման եւ ամենասարսափելի։ Դե լավ, ճակ այդպեսի դեմքով մի ասա, ամենասարսափելին սկսում եմ արդեն ես էլ սարսափել։ Դե ախր, բայց որ ասում ես սարսափելի, չի, ես հիմա օպոնենտ եմ դառնում։ Ես չեմ ասում սարսափելի, չի, ես ասում եմ զոոֆիլիայի թեմային նաեւ։ Ոչ, զոոֆիլիան չի կարող հասկանալ։ Դա չի կարելի հասկանալ, որովհետեւ դա անարգանք է կենդանիների նկատմամբ, ասեմ ինչու։ Որովհետեւ կենդանին չունի գիտակցություն եւ դու չես կարող ոչ մի որոշում կայացնել կենդանու հետ։ Իսկ այս դեպքում դա անարգանք չէ, ամուսնական ինստիտուտ աստվածի, եկեղեցական աստվածային պսակադրություն աստվածի հանդեպ։ Անարգանք չի կարող լինել, քանի որ 4-ն էլ համաձայն են եւ 4-ն էլ եկել են այդ նույն որոշմամբ։ Դա նույննա, որ ասենք Հայաստանում, ինչ համեմատություն բերեմ, Հայաստանում գորտ եւ մորեղ եւ խավարասեր ուտել ընդունված չէ, բայց եթե դու գնում ես ուրիշ երկիր եւ այնտեղ դա մատուցվում է որպես դելիկատես, ինչ վատ բան կա փորձելու մեջ, օրինակ, եւ ոչ ոք չի կարող քեզ մեղադրել, ինչու գնացիր այնտեղ, փորձեցիր, դա ասենք մեր երկրում սրբություն է, դու գնացիր այնտեղ, կերա։ Երկրներ ամուսնական առողակարգերը շատ տարբեր են, հարսնացուն առաջին գիշերը անցկացնում է քավորի հետ եւ այլն, այդպիսի բաներ կարդում ենք, չգիտեմ, ինչ ցեղախմբերի մոտ կան այդպիսի բաներ, բայց մենք Հայաստանում ենք, բայց մեր մտածելակերպը այլ է, մենք այլ ինստիտուտ ենք պատկերացրել, երկար տարիներ մեզ սերմանվել է կարևորությունը, որը շարաբերություն ունի։ Իսկ ով է որոշել, որ այդ ինստիտուտը պետք է անպայման ներկա լինի յուրաքանչյուր եւ ամեն զույգի մեջ։ Այ դրա մասին մենք խոսենք քիչ անց, երկ լսենք, փոքր դաթար վերցնենք, 56901 հեռուստամարով զանգարեք, եթե դեմ կամ կողմ եք որոշ երևույթների, որոնց մասին մենք արդեն խոսեցինք, ուրախ կլինենք ձեզ լսել, իսկ եթե քաշվում եք զանգարել կամ չեք ցանկանում միջամտել, պարզապես լսեք մեր զրույցը, դեռ կշարունակելու ենք։ Այստեղ էր մեր մոլորված Ստիվենը, քիչ առաջ դա այստեղ իր էր մոռացել, մենք մեր զրույցը շատ հետաքրքիր բայ կանգար կատարեցինք, որպեսզի Ստիվենը մեզ ասի հաջողություն եւ գնա, իսկ գիշերային Երևանը հրաշալի շարունակում է մեզ հանգիստ հնարավորություն տալ լսել լավ երաժշտություն, եւ այսօր մեր հյուրը Լուսի Քոչարյանն է, մենք զրուցում ենք այն թեմայի շուրջ, որը նա ընտրել է իր կյանքում որպես մասնագիտական զբաղմունք, գրել սյունյակներ, հոդվածի եւ բլոգի մեջտեղում, հա, այդպես կարելի է բնորոշել։ Կոլումնիստ եւ կալոնկա, ասում եմ, օտարալեզու բարերով։ Օտարալեզու, ահ, շատ օտարամոլ դուրս եկա, լսի ձեզ չեմ ասում հաճախ։ Չէ, ես ուղղակի ազգայնամոլ չեմ եւ ուղղակի կոսմոպոլիտ եմ այդքան։ Ուղղակի կոսմոպոլիտ եք։ Լավ, ինչ է ձեզ ներշնչում, ինչպես է կընտրում թեմաները սեռական կյանքի, թվում է թե դրանք այդքան շատ պետք է չլինեն։ Այո, օրինակ այսօր գալիս էի եթերի զրույցի պատրաստվելով մտովի, մտածում էի, լավ, այս աղջիկը ընտրել է այս թեման, դա անսպառես զբաղվելու համար, ըստեղության քանի դեռ կան շնչող էակներ, այդ երևույթները տեղի են ունենալու, բայց գրել, խոսել, որքան թեմա կարելի է գտնել։ Ժակ ջան, դու քիչ առաջ ասացիր, ինչպես ես գտնում նրանց, ես դրա մեջ ներառեմ նաև ինչպես ես թեմաներ գտնում եւ պատասխանեմ, այո, թեմաները գալիս ինձ են գտնում, գիտես, մեծ մասամբ, օրինակ այնտեղ իրական կերպար կար սվինգ սեքսի վերաբերյալ հոդվածում, ինձ
գրեց օկտատեր, ոչ կեղծ, մտատեսա, որ իրական օկտատեր է, ուղղակի վստահում են, տեսնելով, որ եթե ես այս տիպի թեմաների շուրջ եմ գրում եւ այդ տիպի հարցումներ եմ կարողանում անել 200-500 հոգու մեջ, ուրեմն միգուցե վստահելի եմ եւ ադեկվատ եմ ինձ հետ կարելի է խոսել։ Եվ այսպես գրեցի, անում եմ եւ այլն, ու հարցրեց, իսկ սվինգերների, սվինգ սեքսի մասին գրելու ես, ընդհանրապես մտադիր ես գրել։ Ասեցի, գիտես, մի գուցե տեսականորեն անդրադառնամ, բայց դե քանի որ Հայաստանում չկա, մի թեթև, մի գուցե մի նյութով էսպես թեթև կարճ անդրադառնամ, ինքը գրեց, բայց ով ասեց, որ չկա։ Ես էսպես ականջներս սրեցի, ասեցի, ուզում ես ասել մեր երկրում swing sex կա, ասեց, դե իհարկե, ախր ոնց կարող է միտեղ այսքան տարբեր մարդիկ ապրեն ու այդ տարատեսակը չլինի, դա շատ հին է եւ այլն, փակ ակումբ կա, իհարկե ինֆորմացիան չի դուրս գալիս այդտեղից, բայց ես վստահում եմ եւ ասում եմ, որ կա։ Ասացի, կարող ես ինձ հարցազրույց տալ անոնիմ հիմունքներով, իհարկե։ Ասացի, իհարկե, միանշանակ կարող եմ հարցազրույց տալ, խնդիր չունի։ Ու ստացվեց, որ ես գրում եմ swing sex-ի մասին եւ Հայաստանում կատարվող իրականություն։ Ցանկություն ունի, հա, կիսվելու իր սեռական կյանքով, որ գտել է քեզ, այսինքն ինչ որ մի բան պակաս էր նրա մոտ, նա այդ ամենը ուներ իր կյանքում եւ պատրաստում էր ինչ որ մեկին հետ կիսվել, օտարի հետ, հա, որը նրան կհասկանար, նրան դա էր պետք։ Ճիշտ ասած, հարցազրույցի առաջարկը իմն էր, այսինքն նրա մտքով չհղացա, որ այ կարելի է կիսվել, ես խնդրեցի ինձ հետ կիսվել, որ պատկերացում կազմեմ Հայաստանում ինչ է կատարվում, իսկ նրան ես հարցերից մեկում ասացի, իսկ ինչ կցանկանա իր էլի ասել այս թեմայով Հայաստանին, ինչն է պակաս, այ այդ նույն հարցը, նա ասաց, որ պակասում է swing sex-ի, չէ, ինչպես ձևակերպեց, մի րոպե հիշեմ, ասեց, պակասում են աղբյուրները եւ հարթակները եւ տեղերը, ֆորումները, կայքերը, որտեղ կարող են գտնել իրար swing զույգերը, այ դա էր իրեն պակասում։ Դա, ну, մեր կյանքում շատ բաներ են պակասում, մինչև որ հասնենք դրան։ Հիմա այդ մարդուն էլ դա էր պակասում, ես միշտ ասում եմ, արգելված է միայն այն, ինչ հակասում է քրեական օրենսգրքին եւ սահմանադրությանը։ Մնացած օրենսգրքին դավաճանությունը ամուսինների համաձայնության ամուսնական պայմանագիր, եթե կնքում են, այդ դեպքում արդեն էլի մտնում են, նո քրեական չէ, բայց օրենսդրական դաշտ են մտնում, իրավաբանական դաշտ են մտնում, բայց եթե ոչ, ինչու ոչ։ Եվ շահագործ սինգերները համարում են, որ իրենք դավաճանություն չեն անում։ Իրենք դավաճանություն չեն անում։ Եթե պայմանավորված է 4 մեծահասակ սեռահաս, մեծահասակը որն է 30-ից 50 տարեկանների մեջ են հանդիպում սվինգերները, եթե 4 մեծահասակ նստում որոշում պայմանավորվում են, ուրեմն ինչ անսպասելի եւ պատահական դավաճանության մասին է խոսքը։ Կա հերոսազանգ եւ ես նույնիսկ գիտեմ ով է զանգարել, ալո։ Добрый вечер, Жак. Добрый вечер, Макс. Добрый вечер, уважаемые радиослушатели. Я, к сожалению, забыл имя гостя. Да, Люси. Люси. Люси, Люси, да. Я вообще, ты знаешь, у меня нет такой привычки послушивать разговоры чужие. Ну, я так, да, ну, заинтриговал, поэтому я как-то так на кухне сижу, слушаю, и вот по поводу того, что человек сказал, что нету площадки для того, чтобы найти друзей по интересам. Вот так, да, грубо говоря? Шатнурпа, да. Это не грубо. Да, я года два назад уже слышал, что, кажется, для айфонов было разработано специальное приложение или для андроидов. Так, чтобы люди в разных странах могли бы как бы зачекиниться там и сказать, вот типа мы такие, ищем себе подобных, и встречаются, и договариваются. Но я не об этом, я по поводу того хотел спросить у Люси, как ей, комфортно ли ей себя ощущать человеком, который, например, ну, если для сравнения, да, вот не то чтобы улучшать нашу секс-осведомленность во всевозможных ответвлениях получения наслаждений, а, например, вот просто тупо поменять религию. Давайте сейчас будем массивно говорить о прелестях мусульманской религии, например, из другой религии, находясь, например, в христианской стране. Почему бы на эту тему не поговорить?
Я просто пытаюсь все время провести параллель разговоры о сексе, о его путях, то есть о путях получения удовольствия с кошечками, собачками, троем, четвером, однополые, многополые и так далее. В нашей стране какую цель она преследует, ведя разговоры на эту тему? Эта тема очень щепетильная. Это тема, когда, тем более в Армении, мы воспитаны нашими матерями, нашими отцами совершенно по-другому. Понятно, что все ходят налево. Это как бы априори, да. Потому что вот, ну, так было всегда заведено. Армянская женщина терпит. Но никогда в жизни не могу себе представить, чтобы моя мать подошла к отцу или там чья-то мать подошла бы к своему мужу и сказала: давай сегодня позовем наших соседей или вот еще кого-нибудь и доставим себе наслаждение. Не могу себе этого представить. Лав, хасканали, Баксат. Хима мен кпорцэнг дыра масин хосэль. Шат, шат лав кисум эм, Макси. Згац хоруцуннэрэ. Харца, шнаакацун, Макси, кез артэн хаджу гарэци. Макси, мэш авак колэгане, мэш горцэнкэрэ, Максим Горкин. Рашали мар тагандавур дэрасан. Шат хоруцэм, шат тарбэр банэр згац хог мар. Ту инцэл стипэц нэрэ хоскэ, микич сарсэрэц ногэр, ерпфор խոսվեց հավատքի մասին, այդ համեմատությունը տարվեց, ես այդ եզրը չէի տանում։ Ճիշտ ասած, ես չպատկերացի ինչ համեմատությունը։ Լավ, ես փորձեմ այն, ինչ որ ես փորձեցի հասկանալ։ Մոտավորապես, եթե մենք խոսում ենք, որ նման բաները տեղ ունեն այլ իրականություններում լինելու, բայց դրանք տեղ չունեն ըստ էության, մեր իրականությունում տեղ չեն ունեցել շատ բաներ, որոնց մասին դու օրինակ գրում ես, նույնը օրինակ այլ հավատքը կարող է թույլ տալ որոշակի բաներ, որը մենք մեր հավատքը մեզ թույլ չի տալիս իրականացնել, հա, ի նկատի ունեմ, ինչու չխոսել դրա մասին, որ օրինակ եթե մենք փոխենք նաև մեր հավատքը, մենք կարող ենք ունենալ այսինչ բաները եւ այլն կյանքում։ Ես մոտավորապես այդպես փորձեցի հասկանալ, որովհետեւ ոնց որ դու փոխում ես գիտակցություն մարդկանց, ձևավորվել է, չէ՞, գիտակցություն, այս կամ այն երևույթը, այս կամ այն կերպ հասկանալ, ինչպես նշեց Մաքսը, կապած մեր ծնողների հետ կամ մեր իրականության հետ, մեր երկրում, հասկանում ես, պետք է արդյոք այս երկրում, դու կոսմոպոլիտ ես, բայց պետք է այս երկրում դա անել։ Ой, իմ դեպքում շատ բարդ է, որովհետև բացի կոսմոպոլիտը ես նաև աթեիստ եմ, ոչ մի կրոնի չեմ դավանում, ու ինձ համար շատ բարդ է հասկանալ, ինչ կապ ունի կրոնը եւ հավատքը սեքսի ու սեռական կյանքի հետ։ Այսինքն, եթե դու ունես հավատք, գնում ես եկեղեցի, հավատում ես, ну, հավատում ես ինչ որ գաղափարախոսությանը, ես դեմ չեմ բացարձակ ոչ քրիստոնեությանը, ոչ մուսուլմանությանը եւ այլն, արդյունք դա ինչ որ աղերս ունի քո սեռական ցանկությունների եւ սեռական ֆանտազիաների, ասեմ, սեռական կյանքի հետ, ինչ կապ ունի, ինչ կապ կարող է դա ունենալ։ Իմ պատկերացմամբ դա կրոնը պակասեցնելու է սեռական կրոնը բարոյա հոգեբանական որոշակի ճնշման ձև է, որը ըստ էության մենք պետք է ընդունենք, որովհետև որևէ ենթադրում եմ, որ որևէ ճնշում այնուամենայնիվ պետք է լինի դրա բացակայությունը, չեմ կարող հասկանալ ինչի կարող է բերել։ Բայց ով է ասել, որ պետք է լինի։ Այդ ճնշումը ագրեսիվ ճնշում չպատկերացնենք, այդ ճնշումը դա բարոյահոգեբանական որոշակի կառավարում եմ անվանում, ճիշտ ասած, կառավարելու փորձ այն մարդկանց, ովքեր չեն սիրում կարդալ, չեն սիրում որն է, քիչ են կարդում, ավելի քիչ են տեղեկացված։ Ես հիմա խոսում եմ այն զանգվածի մասին, ովքեր օրինակ առանց Աստվածաշունչ, Ղուրան եւ Կրիշնա եւ հուդայականություն առանց ուսումնասիրելու եւ առանց որևէ մեկը կարդալու, ասում են, որ ես քրիստոնյա եմ եւ գնում են, հաճախում են եկեղեցի, մասնակցում են բոլոր այդ բաներին, արարողությունների, ուսումնասիրել ես եւ զուտ մնացել ուսումնասիրություն, ուսանողական տարիներին Աստվածաշունչի մեջ այր եւ կին փոխհարաբերությունները որոշակի ձեւով ներկայացվում է այն երևի տարատեսակ հարաբերությունների, որ համարվում է ճիշտ, համարվում է այնպիսին, ինչպիսին։ Որքանով որ ես եմ տեղեկացված, Աստվածաշնչում գրված չէ, թե այր ու կին, ովքեր իրար ցանկանում եւ սիրում են,
կոնկրետ ինչ ձևով պետք է զբաղվեն սեքսով եւ ինչ ձևով չի կարելի զբաղվել սեքսով։ Աստվածաշունչը կարծեմ արգելում է անարգել կենթանիներին, արգելում է անարգել երեխաներին, դա հենց պեդոֆիլիան է եւ զոոֆիլիան է, բայց ես մինչ օրս չեմ լսել որևէ բան ձևաչափ սեքսի որ արգելվում է։ Բայց արդյոք մեր պատկերացմամբ լավ, մենք չենք լսել, դա հիմա ոնց որ իրավաբան խոսեք, հետաքրքիր դիսկուսիա։ Իրավաբանը ունի չէ ինչ որ օրենք, վերցնում է օրենք եւ ասում է, այդ օրենքը ասում է այսպես կարող ես անել, չի ասում ոնց կարող ենք անել, բայց ախր օրենքի դաշտից պետք է դուրս գանք, հոգևոր արժեքներ, հոգևոր ինչ կապ ունի մեր սեռական ցանկությունների հետ։ Եթե դու հոգևոր մարդ ես, եթե դու գտնում ես, որ քրիստոնեությունը լավագույն գաղափարախոսությունն է, որ դու պետք է այդ պատվիրանները կատարես եւ այլն, ինչ է դա անգլերեն շատ լավ բարգա cancel է անում մեր սեռական ցանկությունը։ Ոչ, սեռական ցանկություն ցանկությամբ մենք ծնվել ենք եւ ապրում ենք։ Այսքան ուսումնասիրել ես հատկապես այդ թեման, ինչ է կատարվում Մանհատի հետ, երբ նա կոնկրետ սեռական կյանքով է ապրում, կա տարբերություն, մարդը իրոք այդ պահին անջատվում է իրականությունից եւ նրա նո հասարակական կերպարը, սոցիալական կերպարը, այսպես որպես տեսակ մոռացվում եւ նա կենթանի իրավիճակում է դառնում է կենթանի էակ ուղակի։ Կարծում եմ, որ ոչ, մարդու ուղեղը, գիտակցությունը ոչ մի սեքսի ժամանակ էլ չի անջատվում, եթե նա ինչ-որ հատուկ խոտատեսակների եւ այլ թմրանյութերի ազդեցության տակ չի գտնվում։ Այսինքն մեր ցենզուրա կոչվածը, որը ձևավորվում է արդեն 3 տարեկանից սկսված, երբ երեխան հասկանում է, որ մերկությունը ամոթ է, որ միզելը եւ այլն հասարակական վայրերում ամոթ է, այսինքն հասարակա սոցիալիզացվում է, այդ տարիքից սկսած արդեն ուղեղը այդպես չի անջատվում։ Միգուցե մարդը միայնակ կամ շատ վստահելի մեկի հետ մնա, ինչ որ բան տա, բաց թողի իր այդ կենթանական ցանկությունները, բայց ես մի բան էլ գիտեմ, եթե մարդը սերապես բավարարված չէ, նրա մոտ խնդիրները այս սոցիալական տարբեր դերեր ստանձնելիս շատ մեծ են, նյուրոզները, բարթույթները շատ մեծ են։ Ես համարում եմ, որքան մարդը իր սեքսուալ ֆանտազիաներին համապատասխան բավարարված է, այնքան ավելի հեշտ եւ ինքնաբավ է ապրում, ես այդ կարծիքն եմ։ Հա, իսկ ինչ կարծիք ունենք մենք, ես զուտ ուղակի հիմա զրուցում եմ եւ փորձում եմ կուտակել ինֆորմացիա ու նաեւ քո տեսակետը լսելով, եւս մեկ քայլ իմ գիտակցության մեջ կամ առաջ գնալ կամ էլ հետ գնալ, չգիտեմ ոնց կստացվի։ Միշտ մտածում եմ, հանկարծ գալիս է մի իրավիճակ, որ քեզ անգամ փոքր ու անզոր է զգում որոշ դեպքերում, երբ որ նկատում ես, որ պետք է արդեն հանձնվես ու քեզ պետք է պահեն այն ավանդույթները կամ այն ձևավորված մոդելը, որը միշտ մենք մտածում ենք, որ մենք ամենախելացին ենք, որ մենք ամենաազատն ենք, որ մենք այս պահին մտածեցինք, որ պիտի երջանիկ լինենք, լավ է այսպես, բայց մեզանից առաջ ապրող մարդիկ միթե ովքեր որ ձևավորեն չէ դրել արդեն մեզ վրա, որովհետև նրանք ախր չեն տարբերվել ինձանից ու քեզանից, նրանք եւս եղել են մարդիկ ու այդ պահին մտածել են իրենց ողջ գիտակցությամբ, որ ամեն ինչից շատ լավ հասկանում են եւ ստեղծել են ինչ որ մի մոդել, որը մեզ է հասել։ Մեր մոդելը Հայաստանում ստեղծել են մեր նախնիները, որը հասել են մեզ հենց այնպիսին, ինչպիսին որ հասել է։ Հիմա չի աշխատում այս մոդելը ըստ ձեզ։ Չի աշխատում, բացարձակ չի աշխատում։ Տեղեկատվական բանը, այսպես տարափը մեր կյանքում չափազանց շատ է, որպեսզի այդ մոդելը, որը ոչ մի տեղ իրավաբանորեն գրված չէ, ստորագրված չէ, կնքված չէ, շատ օթային եւ այսպես փխրուն եւ չէ, մենք այսպես բան չգրված օրենքների մի հատ մոդել ունենք, որը շոշափել նույնիսկ հնարավոր չէ, ուր մնաց կարդալ, ուսումնասիրել, անգիր անել եւ այլն, տեղեկատվական արդեն գրված, վիզուալիզացված, աուդիո եւ այլն, այդ ամենի մեջ այդ փխրուն եւ անշոշափելի մոդելը այլևս չի աշխատում։ Եվ ես կարծում եմ, որ եթե այդքան մեծ տարապ կա, այդքան մեծ հոսք կա, ավելի լավ է գրագետ տեղեկացվել, պատրաստ լինել այս սրան, իմանալ, որ կա SSS, ինչ չի կարելի եւ ինչ կարելի է, որ ավելի ճիշտ կողմնորոշվես, ինչպես ես դասավորում քո կյանքը։ Ես մի հարցում ուղակի համակարծիք եմ եւ քեզ հետ եւ այն մարդկանց հետ, որ իրոք հիմա աշխարհը այլևս այն չէ, շատ բաներ են փոխվել, պետք է դա հաշվի առնել եւ շատ դժվար է
փակվել աշխարից, այսօր շատ դժվար է դա անել։ Ես չեմ կարող ինձ թույլ տալ կարծիք հայտնել, դա մեր փրկությունը կլինի որպես տեսակի, եթե մենք փակվենք ամբողջ աշխարից, մնալով այնպես, ինչպես մենք կարծում ենք, որ ճշմարիտն է, կամ մեզանից շատերը կարծում են, որ դա ճշմարիտն է, թե բացվելն է հեշտ։ Կարճ դադարից հետո վերադառնում ենք եւ շարունակելու ենք զրույցը։ Մենք շարունակում ենք եթերը, իմ հյուրը Լուսիկ Քոչարյանն է, նա գրում է սեռական թեմայով, սեքսի թեմայով գրառումներ է կատարում Facebook-յան իր էջում, եթե հասցրել եք բացահայտել, ուրեմն ճանաչում եք, եթե ոչ այսօրվա զրույցից հետո հնարավոր է եւս մի քանի սմիանան նրա էջին ուսումնասիրեն, հասկանան։ Այնու մենայնիվ էլ էսպիսի բան կա, այդ կոսմոպոլիտը նշվեց հենց զրույցի սկզբում, աշխարհի քաղաքացի եք զգում եւ այլն, մի տեսակ վախ ունեմ, աշխարհը գնում է առանց այդ էլ հենց այդ պրոցեսին, հիմա դուք ասեք ինչի եք վախենում, բայց մի տեսակ անհանգստություն կա, թե ինչ կլինի, երբ որ դառնա այդպես ամբողջական, չնայած մի խենթ միտք կար, երբ այս պատերազմները, որոնք նաև ուղղորդված են արհեստածին են եւ այլն, այն որ ընկերների հետ զրուցում եմ ու ասում եմ, արդյոք երևի վերջին իրավիճակը, որ լուծել նմանատիպ խնդիրներ, երբ ամբողջ մոլորակը ի վերջո պետք է ինչ-որ մեկ ամբողջական դառնա, որպեսզի այդ խնդիրները ըստ էության վերանան, երևի շատ ոչ պրոֆեսիոնալ բան եմ ասում, բայց մի տեսակ ուտոպիստական բան ես ասում, ժողովրդին իհարկե, ինձ թվում է միտումները կան գլոբալիզացիայի, բայց երբեք բացարձակ սահմանները չեն այսպես հալվի, որոշակի սահմաններ կմնան, ես այդ կարծիքին։ Ինչ գրառումներ ունես հայ կին տղամարդ փոխհարաբերությունների մասին, օրինակ անդրադարձել ես հայ տղամարդու տեսակին, ինչ իրավունքներ նա ունի, ինչ իրավունքներ չունի հայ կինը, ինչպես է քո անձնական վերաբերմունքը այս հարցին, ինքդ ամուսնացած ես եւ արդյոք քո պատկերացումները այնպիսին են, ինչպիսին քո գրառումները, եւ դու չես կարող ներել օրինակ ֆիզիկական դավաճանությունը եւ այլն, չգիտեմ, այդ թեման ո՞նց ես արծարծել։ Կին տղամարդ հարաբերությունների մեջ ես ունեմ կին տղամարդ, լավ, թող լինի հայ։ Լավ, սկսի կին տղամարդ։ Հա, քանի որ ինձ համար դա այսպես սկզբունքային չէ, ես ազգությունը երբեք չեմ նշում եմ կին տղամարդ հարաբերությունների մեջ, ինձ համար, ես եկել եմ այդ եզրակացության, կարևորը միմյանց ազատ տարածք եւ ազատություն տալն է։ Շատ կարող եմ մի քիչ այսպես հակասական հնչել, աբսուրդային, բայց որքան կինն ու տղամարդը իրար սիրելով, ընկեր լինելով եւ հոգեբանական մեծ կապ ունենալով հանդերձ միմյանց տալիս են ազատություն, այնքան ավելի ամուր է իրենց միությունը, որովհետեւ մարդը չի կարող ապրել միայն մեկ մարդով, նա պետք է ունենա ընկերներ, երկու սեռի ընկերներ, նույնիսկ ես պնդում եմ, որ Հայաստանում միակողմանի ազատություն տրված է եղել, կարծես մեր իրականությունում միշտ այնպես չի, որ կանայք այնքան միամիտ են եղել, որ չեն հասկացել, որ իրենց տղամարդիկ ժամանակ առ ժամանակ գնում են ձախա, բայց այդ տղամարդը ցանկացածս կարող են փաստել, կամ յուրաքանչյուր մարդ որևէ նմանատիպ արարքից հետո ինքնամաքրման, սիրո, մաքուր սիրո եւ չգիտեմ ընտանեկան այլ ջերմության զգացողությամբ ավելի արագ հետ է վերադառնում։ Դե արդարացնում են, այո, արդարացնում են տղամարդիկ նրանով, որ իրենք պոլիգամ են, որ իրենք չեն կարող չգնալ ձախակողմյան ափեր, այո։ Իսկ ես կարծում եմ, որ պոլիգամ են եւ տղամարդիկ եւ կանայք։ Ուղղակի կանայք անգամներով, հազարավոր, միլիոնավոր անգամներով ավելի քիչ պոլիգամ են։ Ֆիզիոլոգիայով եմ ես դա բացատրում։ Տեսեք, կինը, մի քիչ հիմա ֆիզիոլոգիական կողմին նայենք, կինը ամիսը մեկ անգամ ունենում է ձվազատում, իսկ տղամարդը քանի միլիոն եւ միլիարդով է ունենում սերմն ազատում, ապա փորձենք պարզել։ Ես տարբերությունը պոլիգամիայի այ հենց դրա մեջ եմ տեսնում։ Կինը պատրաստ է բեղմնավորման տարին 12 անգամ ընդամենը, իսկ տղամարդը օրվա մեջ 3-4, չգիտեմ։ Ես զուտ ֆիզիոլոգիայի հետ եմ կապում, որը պայմանավորում է արդեն հոգեկանը։ Նույնը դինամիկ կենտանական աշխարհ, որոշ տեսակներ կենտանիների քերը
ովքեր նաև հաճույք չեն ստանում, զուտ միայն հաճույքի համար դա չեն անում, իսկ զուտ միայն վերնավորման, նրանց մոտ տարվա ընթացքում 1 կամ 2 անգամ կարող է լինել։ Դա առավել եւս, իսկ մարդկանց աշխարհում ես պոլիգամիայի այդ մակարդակների տարբերությունը ֆիզիոլոգիայով եւ հետո նոր հոգեկանով են պայմանավորում։ Իհարկե կան կանայք, ովքեր շատ ավելի շատ են ցախ գնում, քան տղամարդիկ, բայց սովորաբար տղամարդկանց գնալը ավելի հաճախ է տեղի ունենում։ Ես անձնական այսպիսի մոտեցում ունեմ։ Ժխտել եմ փաստը, որ տղամարդը պոլիգամ է եւ կարող է պատահական ինչ-որ սեքսեր ունենալ։ Կրակում են արդեն, սպասի, կրակում է հարավառություն։ Հույս ունենանք, որ դա հարավառություն է։ Երևանում այս ժամին հրավառություն, չնայած ամեն ինչ հնարավոր է։ Ծնունդ հարսանիք, այո, ինչ ասես։ Մի բան, մի լավ բան կլինի, հուսանք։ Ինչ ջրայրանում, չէ՞ որ գիշերը երեքին հրավառություն։ Մի լավ բան է։ Տեսնում ես, քո դրական մտածումը կյանքին էլ է շատ լավ։ Ուրիշները կբողոքեին, իսկ դու մի անգամ մտածում ես, որ մարդկանց մոտ որևէ ու որ տանը լինեիք, ասեի մի քիչ կամացելի երեխակը քնած հազիվ են քնեցրել, իսկ դու հրավառություն եք անում։ Ինչ էի ասում, ժխտ այն փաստը, որ տղամարդը 5, 10, 15, 20 տարվա կտրվածքով ձախ է գնալու միանվագ մեկանգամյա սեքսի համար, դա նույնն է, որ ժխտենք, որ աշնանը անձրև է գալիս։ Այդքան անհավանական է։ Ես միշտ ասում եմ, այդ դեպքում կինը պետք է ունենա այնքան ճկունություն եւ իմաստություն, որ պահանջի չտեղեկանալ դրա մասին։ Ես միշտ ասում եմ, գիտեմ, որ անելու եք, բայց արեք այնպես, որ կինը այնպես գեղեցիկ եւ շնորհքով արեք դա, որ կինը երբեք նույնիսկ մտքով չանցնի, որ դուք դա արել եք, եթե ձեզ համար թանկ է այդ միությունը։ Ես էսպիսի ինչ-որ տենց լուծում եմ առաջարկում տղամարդկանց համար։ Կանայք ավելի քիչ են իհարկե գնում, բայց լավ կլիներ կանայք էլ։ Ինչ եք ասում դե ի՞նչ ասեմ, պոլիգամիան հումորի են վերածում իհարկե, բայց պոլիգամիան կա։ Ինչպես կարող եք մտածել, կարող եք պատկերացնել, երբ կարող եք դուք այդ քայլին դիմել, ասում են կանայք զգացմունքներով ավելի շատ են կառավարվում։ Հիմա եթե ձեր զգացմունքները ավելի շատ են ձեր Մոնտրեալի այս դեպքում ամուսնու հանդեպ պաստան կինը այդ զգացմունքների պատճառով բաց առում է սպոնտան կիրքը, հազարավոր անգամներով քչացնում է, այո, հազարավոր, հա, միանշանակ։ Մենք չենք օգտագործում բաց առել բառը, որով դե բաց առել, ասում եմ, բաց առել դա նույնն է, որ ասենք ձմրանը ձյուն չի գալիս, չէ, բոլորս գիտենք, որ ձմրանը ձյուն գալիս է, այսինքն ոչինչ բաց առված չէ, բայց այ ֆիզիոլոգիայով եւ այդ էմոցիաներով հազարավոր անգամներով նվազում է իմ կարծիքով հավանականությունը։ Որ թեմաներն էին ամենամեծ աղմուկը բարձրացրել քո գրառումներից։ Ամենամեծ աղմուկը բարձրացրին խեղճ ու կրակ հին ու բարի կունիլինգուսը, կնոջ հաճույք պատճառելու տարբերակներից ամենա այդպես։ Հանգիստ ես ասում, հին ու բարի։ Ես կանչը, դա հին ու բարի է, ինչպես մեր աշխարը վստահեցում եմ, առաջին անգամ կունիլինգուսը այսպես բան է, օրինականացրել է և ազատականացրել է չին մի կայսրուհի, և ընդ որում դա արքունի մշակույթի մեջ է պարտադրել տղամարդկանց այսպես նվաստացնելու համար, իհարկե հիմա արդեն նվաստացնելու համար չի դարվում, այլ ուղակի դե ամեն ինչ այնքան անհատական է, երբեմն ինձ թվում է, որ այդ թեմաների աշխարհը շատ վատն է դարձել ու փոխվել, որովհետև դրա մասին նաև շատ են խոսում, կամ բաներ, որոնք ուղղակի չպետք է խոսես, եթե դա գեղեցիկ զգացմունքի պահ է, ուրեմն պետք է մնա, դա մարդկանց ներսում է, նրանց պատմությունը, եթե նրանք անասնական կենթանական կրքին են տրվում ու ինչ որ երևույթներ են տեղի ունենում, դա նրանց աշխարհն է, ու այո, ես հենց դա եմ ասում, դա զույգի մեջ որոշելու հարց է, բայց այո, դες այդ իշխանուհին շատ ճիշտ է դիտարկել, որովհետև օրալ սեքսի մեջ ինչ որ անասնական բան, այնուամենայնիվ նկան էստետիկ անասնական չի, ըստ Ֆրոյդի դա ընդհանրապես օրալ սեռահասունացման սեռական զարգացման ճանապարհին օրալ ֆիքսացիա է, ընդհանրապես մարդու մոտ օրալ բարթույթի ֆիքսացիա է, դա անասնականության հետ ոչ մի կապ չունի ապրել։ Դեթես երևի սխալ անցալուն է, նո կարթալ է պետք, կարթալ է, մի բան բացատրու ֆիքսացիան ինչի նկատի ունի։ Ֆիքսացիա, գիտեք, ուրեմն ֆիքսացիան Ֆրոյդը այսպես է բացատրում, կա նորմա եւ նորմայից կան շեղումներ, շեղումը այստեղ պլյուս մինուսն է, ոչ թե բանը անոմալիան, անոմալիան այլ բան է,
այլ շեղումն է, այն ոնց որ մարդկության ողջ պատմության ընթացքում նույն ասերականները շեղում են տվել ընդամենը 4%, ոչ ավելի, աշխարում չի փոխվում այդ տոկոսը հին Եգիպտոսից մինչ օրս, որքան էլ որ պնդեն, որ այ պրոպագանդայի արդյունքում կշատանան, ոչ, չեն կարող շատանալ։ Մարդկային բնության մեջ այդ շեղումը 4% է։ Նույնը սա է, այսինքն շեղում են տալիս։ Բայց չին կայսրուհին դա օգտագործել են նվաստած։ Նա նույնպես չէր կարդացել եւ այն ժամանակ չէր եղել Ֆրեյդը։ Չէր կարդացել։ Որոշեց այդպես արքունի տղամարդկանց, արքունիքի տղամարդկանց։ Եթե դու Ֆրեյդ չկարդաս, տեղեկացված չլինես այդ բանին։ Դա Ֆրեյդը վարկած է առաջարկել, որի ես այլ գրքեր չկարդաս, զուտ այսպես ապրես քո կյանքով, ու այդ տեսարանը կարող է, չէ՞, քեզ համար մի քիչ նվաստացուցիչ տվալ։ Ախր նվաստացուցիչ գիտեք ինչի համար, որ միանձնյա հաճույք է ստանում կինը։ Երևի հենց այդ կերպ է։ Տքնում եւ ջանում է տղամարդը, միանձնյա հաճույք ստանում է կինը։ Միգուցե այս առումով նվաստացում, թե չէ։ Ընդհանրապես երբ որ աշխատում եմ մեկը, մյուսը չի աշխատում։ Եթե կնոջ էրոգեն զոնան լինի վիզը եւ տղամարդ այդ վզից հաճույք պատճառի, կարելի է դա նվաստացում համարել, բայց չէ, էլի չենք համարում նվաստացում։ Էլի լավ, մենք հնարավորություն կտանք մեր ռադիոսողներին, եթե կա ցանկություն վերադարձին երկից հետո վերադարձին միանալ, եթե ոչ, մենք կամփոփենք մեր զրույցը ընդամենը մեկ ստեղծագործությունից հետո, սիրելի բարեկամներ, Պաստորին առաջին հորիզոնականը այդ թեմաներ հին բարի, մենք դրա վրա շատ ծավալվեցինք, սվինգերները երկրորդ տեղը զբաղեցրեցին, հա՞։ Չէ, անալսեքս այն ամենայնիվ։ Այն ու ամենայնիվ, դա։ Ուենտեղ ինչ էր դու խորհուրդ տալիս, որ առողջությանը ինչ կերպ կարող էր վտանգել առողջությունը։ Ինչին։ Անալսեքսի վերնագրի մեջ ես հիշում էի, որ վերնագրի մեջ տեղեկացված լինելը կամ եւ այլն առողջության հետ կապված ինչ-որ խորհուրդներ կա, որ պետք է իմանան մարդիկ եւ այլն։ Հա, պետք է կանոններ պահպանել, որպեսզի այդ անուսը եւ այդ սֆինկտերները շարքից դուրս չգան, այսպես ասած։ Շարքից դուրս չգան, ես ինչերից ենք ասում, ուշ գիշերով։ Դե կա հենց ուշ գիշերով է պետք ասել։ Լավ, սիրելի ռադիոսողներ, հեռու չգնանք, վերադառնում ենք քիչ անց, կարող եք զանգարել 56 09 01։ Open night. Ես ուսով եմ չեք գնել 56901 հեռուստամարն է, Open Night-ն է, բաց գիշեր, բաց թեմաներ, ամենուր բաց ձեզ համար, այսօր բաց մի տեսակ թեժ թեմաների քննարկումներ են, Լուսինե Քոչարյանը այստեղ, նա սովորություն ունի գրելու եւ խոսելու դրա մասին։ Open Night. Open Night. Open Night. Телефон студии 560901. Իրականում հումորը այնպես չի, որ այս աղջիկը սովորություն ունի ու չի կարողանում զսպել, անդադար ուզում է խոսել ու գրել դրա մասին։ Մենք ունենք հեռախոսազանգ 56901 հեռախոսամարով։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞վ եմ ես միացել։ Անունը Արաքսիա։ Ողջույն Արաքսիա։ Եվ այսպես մենք խոսում ենք շատ տարբեր բաների մասին, ըստ էության նաև կարելի ասել ոչ մի բանի մասին, որտեղ ամեն ինչ այնքան հին է, այնքան քննարկված, որ հեծանիվ այս հարցում հաստատ չենք օրինի, ի՞նչ դիտարկումներ ունեք։ Գիտեք, Լուսինեի զրույցը եւ ինձ հետաքրքրեց Լուսինեի այսպես ասած որպես բանց ինքը ինչ է հետապնդում։ Ինքը հետապնդում է այն, որ մարդկանց տեղեկացնի, ես ուղղակի ուզում եմ ճշտել։ Այո։ Ուզում եմ մարդկանց տեղեկացնի հայ հասարակությանը, գիտակի զարցնի այն թեմաների մասին, որոնք այսպես ասած այդքան էլ հայտնի չեն, հա՞։ Այդ այդ ուզում Լուսինեն արդեն ես ուժակ անդրադարձանք դրան, որն է իմ նպատակը, առաջին նպատակը, այո, հենց գրագետ առողջ տեղեկացվածություն ապահովելն է, հայալեզու եւ հայկական իրականության ադապտացված այսպես ձևաչափում, եւ երկրորդը ցույց տալ, որ սեքսը, սեքսի մշակույթը կարող է լինել գեղեցիկ, չտաբուավորված, հաճելի, հետաքրքիր, այլ ոչ թե վախով ու ագրեսիայով, այսպես պարուրված ու շրջափակված։ Երկու նպատակները դրանք են։ Հասկացա, եղավ, շնորհակալություն։ Բայց այն, ինչ դուք հիմա ասենք լուսաբանում եք, այսօր մեր հասարակության, հատկապես հայ հասարակության խնդիրը, դուք, ես հասկացա, որ դուք կոսմոպոլիտ եք, չնայած ես կոսմոպոլիտը չեմ հասկանում, դա շատ նման է կոսմոպոլիտը, այո, կոսմոպոլիտը, ես չեմ հասկանում բառը, խոսքը դրամատիկ է,
որպես մարտեություն, ինչ է ինքը իրանից ներկայացնում Կոսմոպոլիտը։ Ասեմ, ուզում եք ասեմ, նման է Թեզոք Սերին, որ չես իմանում կին ես թե տղամարդ։ Չէ, չէ, Թեզոք Սերն այստեղ կապ չունի, ճիշտ ես ասած։ Ուղղակի ես ինձ համար որպես հայ, ես ավելի շատ ինձ հայ եմ համարում, որովհետև չնայած ասեմ ձեր ցանկացած երկում, ես ցանկացած մշակույթ հասկանալով, ես նաև կոսմոպոլիտ եմ, կարող եմ ասեմ հայը ինչ որ առումով նաև կոսմոպոլիտ է։ Հայերը եղել են վաճառականներ, լեզվաբաններ, ամբողջ երկրներում այդպես կարողացել են իրենց մշակույթը տանել և մնացել են իրենց ինքնությունը պահպանող ու պաշտպանող։ Այսօր ես որ խոսում եմ կոսմոպոլիտ, դուք ասում եք դուք կոսմոպոլիտ եք, և արժեքները քարոզում, որպեսզի հայ քարոզում, չէ, ես ոչինչ չեմ քարոզում։ Այո, քարոզում։ Չէ, չէ, ես տեղեկացնում եմ, ես չեմ քարոզում։ Գներ տեղեկությունը, նաև ինֆորմացիան քարոզ է։ Չէ, չէ, քարոզ նշանակում է արեք սա, արեք նա, իսկ ես ուղղակի տեղեկացնում եմ ընտրությունը և եզրակացությունը թողնելով ընթերցողներին։ Ներողություն, նույն ձևով Ռուբեն Սևակը անում է, Ռուբեն Սևակը այն որ 15 թվականին Եղեռնի ենթարկվեց, այն մտավորականն է։ Նույն գործը անում է, բայց ի տարբերություն ձեզ, բավականին ինքը հայ տեսակն էր քարոզում, սիրո մասին էր խոսում, մի շատ հետաքրքիր հոդված ունի, որ մեր հասարակության մեջ սերը, իրական սերը, օրինակ թիթեռի մասին էր ասում, իֆեմեր այդպես տեսակ կա, որը ծնվում է միայն նրա համար, որպեսզի զուգավորի, սեր անի, գողություն ունի սիրուն սեր, այն սերը, որ իրապես ձեր ասած, այն դուք ներկայացնում եք նաև, որքան հասկացա, այսպես ասած շեղումներ, խոսում ես չորս տեսակի, այսպես ասած մարդության 4%-ի մասին և այլ մի մասին, այսօր մեր հասարակությունը կարիք ունի այնպիսի արժեքների, որ դա ինչ որ դրական բան կտա, եթե ձեր ասածը, ոչ թե ձեր, դուք մտածում եք, թե լավ բան եք անում, բայց դուք կրքեր եք բորդոք, օրինակի համար, երբ որ խոսում եք սինգների մասին, չէ, դրանք անշուշտ դրանք գոյություն են, միայն հետաքրքրության համար մարդը պատրաստ է բարու չարության, բարու և չարու պտուղի մասին, երբ որ ինքը արդեն իմացել է, երբ որ դուք խոսում եք 3 տարեկանից ամոթի մասին, որ ինքներդ էլ ապրել եք այդ ամոթը, բայց հիմա փորձում եք ինքները դուրս գալ որոշ սահմաններից, ցույց տալ, որ ճիշտը դա է։ Շնորհակալություն, ձեր կարծիքը հասկանալի է, ես ուզում եմ ամփոփել մեր ռադիոլսողի խոսքը, իրականում, երբ որ նա խոսում էր, ես… Ժակ ջան, խառնում ենք ուղղակի, շատ բաներ, շատ բաներ, բայց օրինակ կոսմոպոլիտ լինելու հարցը մեկ այլ թեմա է, որը շատ ավելի լուրջ քննարկման դու չես կարող, չի կարող լինել այսպես մի բան, որը չունենա այս տարածքում։ Միանշանակ համաձայն եմ, այդ հենքն իմ կենսագրությունն է, որ ես ծնվել եմ այստեղ, իմ ծնողները հայ են, հայկական ազգանունով և այլն։ Կոսմոպոլիտ ասելով ես նկատի ունեմ, որ ես ոչ մի շեշտադրում, սկզբունք և պարտադիր այսպես շեշտադրում չեմ դնում հայ լինելու մեջ, այսինքն որ հայ ես ուրեմն հետևում է սա, որ հայ ես պետք է սա, ընդամենը դա, բայց ես շատ լավ գիտակցում եմ, որ իմ ազգանունը յանով է վերջանում այդ բանը։ Օրինակ մենք այլ խնդիր էլ ունենք, որը ցավալի է, մենք ունենք շատ սխալ մեր հասարակությունը, նաև ես, նաև իմ դիմացինը, իմ ընկերը, մեկը, մյուսը, վարկագծում սարսափելի բաներ, որ էլի հարիր չեն այն բարձր հնչող մեր հայ տեսակին, մենք սովոր ենք շատ հաճախ գլուխ գովել, այսօր ցերեկով է գալիս աշխատանքի ու հասկանում է, որ ինչ հետաքրքիր հնարավորություններ է տալիս այս կյանքը Հայաստանում մեզ, օրինակ եղանակը, արևոտ ու պայծառ էր, ասում եմ Հայաստանում մենք շատ մեծ մասշտաբով հնարավորություն ենք զգալու եղանակի բոլոր սրությունը, հետո միտքը զարգացրեցի, Հայաստանում մենք ենքան երկու բևեռացված ձևով կարող ենք զգալ և հպարտություն, ինչ-որ երևույթների հետ կապված, բայց նաև ցավոք ունենք խայտառակ բաներ, որոնք ընդհանրապես այդ հայ ասած նկարագրի հետ կապ չունեն, երբ դու տեսնում ես այդպիսի մարդկանց, ովքեր որ այո պատկանում են քո ազգին, բայց
դու սկսում ես սուղակի ամաչել։ Բայց դա բոլոր ազգերի բոլորի մոտ էլ կա։ Այո, եւ հետո երբ դու շրջում ես աշխարհով, հայերը շատ չեն առանձնանում էլի։ Ես հասկանում եմ։ Ինքան մի հասկացեք, դա բնորոշ է բոլոր ազգերին եւ քնդիրները բնորոշ են բոլորին։ Բան չկա հայերի դեպքում։ Եվ որ առիթ է, ընդհանրապես մտահորիզոնը փոփոխության է ենթարկում նաև շրջագայությունների ընթացքում, փառք աստծո, ոչ այնքան շատ, բայց եղել են հնարավորություն ուսումնասիրելու նիստուկացը, մշակույթը, վերաբերմունքը կյանքին, նաև սեռական կյանքին, ներանձնական հարաբերություններին այլ երկրներում եւ այլն։ Ամեն մեկը ունի իր ուղղվածությունը, որոշակի հղկվածությունը, դա գալիս է իրենց պատմությունից, որովհետև հենքից, պատմությունից զրկվել անհնար է, բայց կան խնդիրներ, որոնք բնորոշ են բոլորին անկախ ազգությունից եւ անկախ մաշկի տեսակից եւ այլն։ Քեզ շնորհակալություն, որ եկար, այնուամենայնիվ ինձ հետաքրքիր էր, ես վստահ եմ, նաեւ Facebook-ով հարց փորձել են գրել, այս անգամ է տարված խոսակցությամբ չէի պատասխանել, որ դուք կարող եք գրել, այո։ Ես մաղթում եմ, որ ստեղության դու քո աշխատանքում շարունակես կատարել քո պարտականությունները պրոֆեսիոնալ։ Ամենակարևորը դա է։ Այսինքն ես պահեմ այդ ինքնաբավությունը նաև մասնագիտության մեջ։ Չհուզվեմ եւ ինձ այսպես վիրավորված չզգամ այ մեր հեռախոսազանգի այդ հերոսուհու ինչ որ խոսքերից, մեղադրանքներից եւ հակառակը այսպես շատ վերվեր չթռնեմ ինչ որ գովաբանությունից, պահպանեմ իմ ուղին, իմ ընտրած այսպես մասնագիտական ֆունկցիաները։ Մենք զրուցեցինք շատ տարբեր բաների մասին, շատ ավելին դուք կարող եք կարդալ լյուսի էջում, եթե ցանկություն ունեք, եթե ոչ, ընդհանրապես կարող եք շրջանցել այդ էջը, բարեկամներ։ Նույնիսկ բլոգ եմ։ Նույնիսկ կարող եք բլոգ գցել այդ էջը, միևնույնն է, բայց ամեն դեպքում ասեմ, նու շատ մարդկանց համար այս թեմաները մինչ այժմ ուսումնասիրվել են ռուսալեզու տարբերակով, անգլալեզու տարբերակով, ընդհանրապես դու փորձում ես հայկական հայաֆիկացնել, այ բոլորը ասում են հայ ենք, այ ես հայաֆիկացնում եմ, բա ինչու՞ դու չես ասում։ Ստեղության եթե քննադատողներին ասեմ, որ վերցրել է ամենակեղտոտ գործը իր վրա այս աղջիկը։ Ես բացարձակ կեղտոտ չեմ համարում, սեռական կյանքը եւ սեռական բնազդանը գեղեցիկ եւ ամենահասկանալի, հա։ Բազմաչարչար գործ։ Ամեն դեպքում, չգիտեմ, ես օրինակ կարծում եմ, միակ վտանգը ինձ համար նման գրառումների եւ այլն, կարծիքը մարդու մոտ կարող է փոխվել, երբ նա կայացած չէ ամբողջապես։ Ես վախենում եմ երեխաների համար, այս ազատությունը համացանցի, կարծում եմ պետք է մի փոքր ուշադիր լինենք։ Ինչ 16 տարեկաների համար պարտադիր պետք է ուշադիր լինել ու ապահովել սեռական կրթություն։ Որովհետեւ երբ դու արդեն հասուն մարդ ես, լսել տեսակետներ, կարծիքներ, օրինակ կոնը, որի որոշ տոկոսի հետ ես կարող եմ չհամաձայնվել, իհարկե, եւ պահպանել քո սեփականը։ Մեր զրույցից հետո շատ բան չի փոխվելու ինձ համար։ Ես ունեմ իմ պատկերացումները, մի շատ անսպասելի օր, շատ լուր, ես իմ մեջ կարող եմ ունենալ մի հատ նոր փոփոխություն, որը կարող է տեղի ունենալ, կարող է եւ ոչ, բայց ասեմ ձեզ, երբ որ մարդ արդեն հագեցած է ու նաեւ որոշակի դասյարակություն ունի, որոշակի կրթություն ունի, լիարժեքություն ունի, նա արդեն ունի իր ձևավորված ուղղությունը եւ այնտեղ շատ հեշտ է դժվարում, այո, եւ ինքն է որոշում այ շեղվի, փոխի, ուրիշ level-ի անցնի, թե ոչ։ Կարող է անցնել, կարող է ոչ, ինչպես դու նշեցիք։ Քեզ բարի ու լավ ճանապարհ, շնորհակալություն եւ Ես էլ եմ շնորհակալ, այո, զգուշությունից պետք կգա այս հարցում, իսկ ես ցանկանում եմ բոլորին adekvatություն։ Դե իմ սեփական սյունակի վերաբերյալ adekvatություն ամենայն դեպքում։ Ուրիշ մարդ չկա, չէ՞, որ հստակ գրում է։ Ոչ, ոչ, ոչ։ Դաշտում միայն դու ես։ Այո, այո, միայն ես։ Այո, միայն ես։ Տեսնենք կա հայտնվեն։ Մենաշնորային քաղաքական։ Բացարձակում նպատակ չունեմ, շատ ավելի լավ, թող ոլորտը զարգացում ապրի։ Միայն կողմեմ։ Լավ, եղավ, շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սյունակավար
ու հոդվածներ, բլոգեր, այսպես ասեմ, գրող մի հրաշալի հյուր ունենք, մարդ, ով որ ունի իր տեսակետները, իր աշխարը, իր մոտեցումը այդ աշխարին և իրավունք ունի լինելու և այդպես մտածելու, դա նրա ընտրությունն է և նրա մասնագիտությունը, Լուսիկ Քոչարյանն էր մեր հյուրը։